կողաթափ է լինում լայն առումով երկիրը, ոչ միայն Գյումրին։ Այն հանգրվանն է կամ աստիճանը, կամ վիճակը, որից են կողմ պետականության գոյությանը սպառնալիք է կոռուպցիան եւ կոռուպցիոն վարակակիր հատկապես պաշտոնյաները։ Մենք գիտենք, որ կոռուպցիոներները հատկապես Հայաստանում ընդգծված պաշտոնատար դիրք զբաղեցնողներ են, նախագահներ, չէ, բան, սալյարկա ծախող պրեզիդենտ, ավազ գողացող վարչապետ, էլ մանկապղծություն բան չեմ ասում։ Ուրեմն սա բեսպրեդել ռուսները, որ ասում են, այս իմաստով վերջն է, կարծում եմ։ Դրա համար դա գողաթափության ենթատեքստում պիտի նայել, ոչ միայն օպերացիա, եւ դա պիտի լինի, ուրիշ կերպ չի կարող լինել։ Կամ էլ մենք պետականության հրաժեշտ ենք տալիս դարերով, ու վերջ։ Էդ էլ կա, էլ է։ Այնպես որ կարծում եմ ուշացած է, բայց ոչ ուշ։